Ծննդոց, գլուխ 22 Այս դեպքերից հետո Աստված փորձեց Աբրահամին և ասաց նրան. Աբրահամ, նա ասաց. ահա ես։ Աստված ասաց. վերցրու քո սիրած միակ որդուն Իսահակին, գնա Մորիայի երկիրը և ողջակեզ արա նրան այն սարերից մեկի վրա, որ քեզ կասեմ։ Աբրահամը վաղ առավոտյան վեր կացավ, իր էշի համետը դրեց և իր հետ վերցրեց երկու ծառաներին և իր որդի Իսահակին։ Ողջակեզի փայտ կտրեց և ելավ գնաց այն տեղը, որ Աստված ասել էր նրան։ Երրորդ օրը Աբրահամն իր աչքերը բարձրացրեց և հեռվից տեսավ այն տեղը։ Աբրահամն ասաց իր ծառաներին. դուք էշի հետ այստեղ մնացեք, ես և տղան գնանք այնտեղ, երկրպագություն անենք ու վերադառնանք ձեզ մոտ։ Աբրահամը վերցրեց ողջակեզի փայտն ու դրեց իր որդի Իսահակի վրա։ Իր ձեռքն առավ կրակն ու դանակը և երկուսով միասին գնացին։ Իսահակը խոսեց իր հոր Աբրահամի հետ և ասաց. հայր իմ, և նա ասաց. այո որդիս։ Իսահակն ասաց. ահա կրակը և փայտը, բայց ուր է ողջակեզի գառը։ Աբրահամն ասաց. Աստված կհոգա իր ողջակեզի գառան մասին, որդյակս։ Եվ երկուսով միասին գնացին և եկան այն տեղը, որ Աստված նրան ասել էր։ Աբրահամն այնտեղ զոհասեղան շինեց, փայտերը շարեց, կապեց իր որդի Իսահակին և դրեց նրան զոհասեղանի վրա, փայտերի վրայից։ Աբրահամն իր ձեռքը մեկնեց և վերցրեց դանակը, որ մորթի իր որդուն։ Տիրոջ հրեշտակը երկնքից նրան ասաց. Աբրահամ, Աբրահամ։ Նա պատասխանեց. ահա ես։ Նա ասաց. ձեռք մի տուր տղային, ոչ մի բան մի արա նրան, որովհետև հիմա իմացա, որ դու վախենում ես Աստծուց և քո միակ որդուն չխնայեցիր ինձանից։ Աբրահամն իր աչքերը վեր բարձրացրեց և տեսավ, որ իր ետևի մացառուտի մեջ մի խոյ կա, եղջյուրներից բռնված։ Աբրահամը գնաց, վերցրեց խոյը և ողջակեզ մատուցեց այն իր որդու փոխարեն։ Աբրահամն այդ տեղի անունը դրեց Եհովա-Իրե, և այսօր էլ ասում են. այդ լեռան վրա, ուր Տերը հոգ է տանում։ Տիրոջ հրեշտակը երկրորդ անգամ երկնքից կանչեց Աբրահամին և ասաց. անձովս եմ երդվում, ասում է Տերը, քանի որ դու այդ բանն արեցիր և չխնայեցիր քո միակ որդուն, քեզ օրհնելով կօրհնեմ, և երկնքի աստղերի ու ծովեզերքում եղող ավազի չափ կբազմացնեմ քո սերունդը, և քո սերունդը կժառանգի իր թշնամիների քաղաքները, և երկրի բոլոր ազգերը քո սերնդով կօրհնվեն, նրա համար, որ հնազանդվեցիր իմ ձայնին։ Աբրահամը վերադարձավ իր ծառաների մոտ և վեր կացան ու միասին գնացին Բերսաբեե։ Աբրահամը բնակվում էր Բերսաբեեում։ Այս դեպքերից հետո Աբրահամին հայտնեցին ասելով. ահա Մեխքան ևս քո եղբայր Նաքորի համար ծնել է որդիներ, իր անդրանիկին Հուսին, նրա եղբայր Բուզին, Արամի հայր Կամուելին, Քազադին, Ասավին, Փաղդասին, հետ Լափին և Բաթուելին։ Բաթուելը ծնեց Ռեբեկային։ Այս 8-ին ծնեց Մեխքան, Աբրահամի եղբայր Նաքորի համար։ Նրա հարճը, որի անունը Ռեումա էր, նա էլ ծնեց Տեբաքին, Գաամին, Թաքասին և Մաաքային։